Անփոփ-տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչն ասել է, թե իբր ուկրաինացիները կարող են վերադառնալ թեժ կետերում գտնվող իրենց տները, հայտնում է Նովինի Լայվը։ Ըստ Արեստովիչի, պատերազմի ակտիվ փուլը կավարտվի 2-ից 3 շաբաթից։ Լավ արդյունքներ են նկատվում Կիևի, Խարկովի, Սումիի և Չերնիգովի մոտ, ակտիվ փուլն այնտեղ արդեն գրեթե ավարտված է։ Նա վստահեցրել է, որ հետագայում Կիևցիները նույնպես կկարողանան տուն վերադառնալ, նույնիսկ եթե թշնամին կենտրոնացնի իր ուժերը Կիևի վրա երկրորդ հարձակման համար, նրանց պարտությունն ըստ խորհրդականի անխուսափելի է։ Արեստովիչի խոսքով ուկրաինացիները սպասում են բնության ծաղկումին և տարածքների կանաչով պատվելուն պարտիզանական պատերազմի համար։ Անցած օրվա ընթացքում առանց պաշտոնական Կիևի մասնակցության Ուկրաինայի վտանգավոր շրջաններից Ռուսաստան է տարհանվել ավելի քան 14,000 մարդ, Ղրիմ է տարհանվել 181 օտարերկրյա քաղաքացի, այս մասին տեղեկացրել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Գերատեսչությունից հայտնել են, որ Ռուսաստանի զինված ուժերը պատրաստակամություն են հայտնել միջանցքներ բացել և ազգայնականներին ազատ արձակել Մարիուպոլից, սակայն Ուկրաինայի իշխանությունները հրաժարվել են այդ առաջարկից։ Ըստ ռուսական կողմի, Կիևը Մարիուպոլում արգելափակված ավելի քան 200,000 մարդկանց օգտագործում է որպես կենդանի վահան։ Միևնույն ժամանակ ռուսական կողմի տեղեկություններով Մարիուպոլից մեկ օրում տարհանվել է ավելի քան 13,000 մարդ, նրանց թիվը հասել է մոտ 57,000-ի։ Մոսկվան ՄԱԿ-ին, ԵԱՀԿ-ին և Կարմիր խաչի նախազգուշացրել է Մարիուպոլում խաղաղ բնակիչների դեմ հնարավոր հանցագործությունների և դրանք ռուսաստանի դաշնության վրա բարդելու փորձեր մասին։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովի խոսքով Ռուսաստանի զինված ուժերը խոցել են շուրջ 200 անօթաչու թռչող սարք, ավելի քան 1400 տանկ և զրահատեխնիկա։ Իսկ միջազգային կարևորագույն իրադարձությունների առավել թարմ տեղեկատվությունը Անդրանիկ Ավետիսյանի ռեպորտաժում։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ եկել է Ռուսաստանի պատվիրակության հետ հանդիպելու ժամանակը և անհրաժեշտ է վերականգնել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Նրա խոսքով Ուկրաինայում խաղաղությունը հաստատելու բովանդակալից բանակցություններ անցկացնելը Ռուսաստանի համար միակ հնարավորությունն է՝ մեղմելու սեփական սխալների հետևանքները։ Ըստ վերջին տվյալների, Ուկրաինայում ռուսական հատուկ ռազմական գործողությունների մեկնարկիցի վեր հակառակորդի կորուստները ըստ հակամարտող կողմերի հետևյալն են։ Ինչպես հայտնում են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից, շարքից հանվել են ուկրաինական 196 անօթաչու, 1438 տանկ և այլ զրահամեքենա, 145 համազարգային կրակի ռեակտիվ համակարգ և 556 հրետանի և ականանետ։ Ինչպես հայտնում են Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբից, շարքից հանվել են ռուսական 95 ինքնաթիռ, 115 ուղղաթիռ, 466 տանկ, 1470 զրահամեքենա, 213 հրետանային համակարգ, 44 հակաօդային պաշտպանության միջոց, 72 համազարգային կրակի ռեակտիվ համակարգ, 17 անօթաչու և մոտ 14,400 անձնակազմ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական և ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին, խոսելով ռուս-ուկրաինական բանակցությունների մասին, նշել է, որ չեզոք կարգավիճակի և ՆԱՏՕ-ին Ուկրաինայի չանդամակցության թեմաները բանակցությունների հիմնական հարցերից մեկն են և դրանք այն կետերն են, որոնց շուրջ կողմերն առավելագույնս մոտեցրել են իրենց դիրքորոշումները, սակայն կան որոշ հարցեր, որոնք կապված են նրա հետ, թե անվտանգության լրացուցիչ ինչ երաշխիքներ կստանա Ուկրաինան, եթե հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելուց։ Ուկրաինայում պատերազմն արդեն խաթարում է մատակարարման շղթաները և պետք է կանխել սովի փոթորիկը։ Այս մասին հայտնել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, նշելով, որ ստեղծված իրավիճակը հանգեցրել է վառելիքի, սննդի և տրանսպորտի գների բարձրացման և կարող է հանգեցնել համաշխարհային բարենային համակարգի փլուզմանը։ Այնուամենայնիվ, ՄԱԿ-ը առաջընթաց է արձանագրում ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ուկրաինայի հետ քննարկումներում հումանիտար հարցերի, տարանման միջանցքների, մարդասիրական մատակարարման ուղիների և օգնության շուրջ բանակցություններում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտին ու Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հերթական հեռախոսազրույցն են ունեցել։ Քննարկվել են ռուսական և ուկրաինական ներկայացուցիչների բանակցություններում գործերի արկավիճակը, շարադրվել են հնարավոր պայմանավորվածությունների մշակման ռուսական կողմի սկզբունքային մոտեցումները։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Միխայել Պոդոլյակը ռուս-ուկրաինական բանակցությունների մասին խոսելիս շեշտել է, որ ռուսական կողմի բոլոր հայտարարություններն ունեն մեդիայում լարվածության հարուցման նպատակ։ Ուկրաինական դիրքորոշումները չեն փոխվել՝ հրադադար, զորքերի դուրսբերում և հատուկ բանաձևերով անվտանգության կոշտ միջոցներ։ Ուկրաինայի գլխավոր շտաբը հայտնել է, որ ռուսները շարունակում են մասնակի շրջափակված պահել Չերնիգովը և Մարիուպոլը։ Դոնեցկի տարածքում ռուսական կողմը մասամբ հաջողության է հասել Ուկրաինային ժամանակավորապես զրկելով Ազովի ծովի ելքից։ Գլխավոր շտաբի պնդմամբ Նիկոլայևի մոտակայքում ռուսական կողմը կանգնեցվել է։
Ամերիկայի Միացյալ Նահանգների Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը հայտարարել է, որ հուսով է մոտ ժամանակներս հանդիպել Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովի հետ։ Այս մասին նախոսել է ամերիկյան CNN-ին տված հարցազրույցում և հայտարարել է, որ ԱՄՆ-ն շարունակելու է ռազմական աջակցություն ցուցաբերել Ուկրաինային, մասնավորապես տրամադրելով հակաօդային համակարգեր, հակատանկային հրթիռային համակարգեր ու անօթոչ ու թռչող սարքեր։ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը խորը մտահոգություն է հայտնել Սիրիայի նախագահ Բաշար Ասադի Միացյալ Արաբական Էմիրություններ կատարած այցի առնչությամբ։ Այդ մասին հայտնել է Reuters-ը, հղումանելով պետ դեպի մամուլի ծառայության ղեկավար Ned Price-ին։ ԱՄՆ-ն հորդորել է մյուս երկրներին զգուշորեն մոտենալ Ասադի հետ իրենց հարաբերություններին։ Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Սի Ցինպինը և ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ուրբաթ տեսակոնֆերանսի միջոցով քննարկում են ունեցել, որը տևել է մոտ 2 ժամ։ Այն անցկացվել է փակ ձևաչափով, քննարկվել են մի շարք կարևոր հարցեր, այդ թվում Ուկրաինայում տիրող իրավիճակը։ Չինաստանի ղեկավարը հանդես է եկել խաղաղության պահպանման կոչով և Բայդենին հորդորել է ջանքեր գործադրել Չինաստանի և ԱՄՆ-ի միջև հարաբերությունները կարգավորելու համար։ Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարարությունը հերքել է զանգվածային լրատվական միջոցներում տարածված տեղեկությունն այն մասին, թե մոտ ժամանակներս նախատեսվում է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենի այցնայդ երկիր։ Այս մասին հայտնում է Saudi Press Agency։ Ավելի վաղ մի շարք լրատվամիջոցներ, հղումանելով ամերիկյան, իսրայելական ու պաղեստինյան աղբյուրներին, հայտնել էին, որ Բլինկենը ծրագրում է մարտի վերջին այցելել Սաուդյան Արաբիա, Միացյալ Արաբական Էմիրություններ և Իսրայել։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։ Վերադառնանք Հայաստան, Պարենամթերքի գնաճ խուճապխանութներում սննդի դեֆիցիտ, սա կարճ այն մասին է, թե ինչ է կատարվում քաղաքում։ Քաղաքացիներից շատերը բողոքում են ստեղծված իրավիճակից, իսկ շատերն էլ համակերպվել են դրա հետ։ Խնդրով հետաքրքրվել է Լուսինե Ղարսայանը։ Հասարակության շրջանում Պարենի դեֆիցիտի խուճապը գնալով հանդարտվում է։ Քաղաքացիներից շատերը կարծում են, որ խուճապը արհեստական է և բացարձակ անհանգստանալու պատճառ չկա, քանի որ տարբեր հարթակներից, տարբեր պատկան մարմինների կողմից խոսվել և հավաստիացվել է այդ մասին։ Շատերը կարծում են, որ դա մեր ազգին բնորոշ վիճակ է և նորմալ է։ Բողոքներն ու դժգոհություններն ավելի շատ վերաբերվում են գնաճին։ Չեմ թաքցնի։ Այո։ Գնաճի ո՞նց եք վերաբերվում այս թանկացումներին։ Իսկ ինչպես կարելի է դրան լավ վերաբերվել։ Բնականաբար վատ, բայց կարծում եմ ինչ որ չափով, ոչ 100%-ով, բայց ինչ որ չափով նաև օբյեկտիվ պատճառներ կան։ Միայն սուբյեկտիվ չէ պատճառները։ Դե բնականաբար ռուս-ուկրաինական պատերազմը չէր կարող հետևանք չթողնել մեր տնտեսության վրա։ Ես 200 եմ առել, խոճապի չեմ մատնվել։ Անտեղի խոճապ է։ Դուք չեք գնել նման մեծ։ Գոմորովին, ոչ մի բան։ Իսկ թանկացումներին ո՞նց եք նա։ Դե, ինչպես միշտ վատ։ Շատ վատ, ազիջան։ Իսկ ինչ եք կարծում, ի՞նչն է պատճառը թանկացումների։ Ազիջան, այնքան պատճառ կա, որ մի պատճառն ասեմ, ավելի լավ է ոչ մի բան չխոսեմ։ Շատ սխալ բաներ են անում։